շնորհակալություն, որ եկել եք։ Խա, ինչ էլ անի, այդ համագյուղացիներն են չեն ուշանում արա։ Ոյ, իրանք չեն ուշանում, դու ես վաղահաս։ Ոյ։ Ինձ անդադ վռազում ես, ոնց էլ մեր գյուղի վռազալ ալնես։ Էսա կհասնեն, էլի մի քիչ համբերը փրչոց կաս լավ ա։ Շատ լավ ա, շատ լավ ա, սազում ա։ Աղջիկ, անտենանք ինչ ենք անում ես։ Պրազնիկ ա, պրազնիկ։ Գերբեր փարթին։ Ոյ, անհամբեր եմ, անհամբեր եմ։ Էնա, եկան։ Ադե քայլե։ Բարի օր ձեզ։ Անչափ բարի։ Ինչի՞ համար ենք հավքվել։ Բարև Լաուր ջան, ինչ խաբար, ինչ ես մեզ հավքել։ Լավ խաբար է մեր ընտանիքը, սիրելի հասարակություն, սիրելի համագյուղացիներ, համաերկրացիներ, համամոլորակցիներ։ Բոլորիդ հավաքել ենք այստեղ, որովհետև այսօր գենդեր փարթի է։ Խա։ Դե ի՞նչ ա։ Ո՞վ ա եկել։ Էդ ի՞նչ ա գենդեր փարթի։ Գենդեր փարթին դա սեռի իմացման արարողությունն է։ Խա։ Այ ցավը տանեմ, ինչ սեռի իմացման արարողություն։ Հա դու սկի հղի չես։ Այսկի փոր չկա։ Արա, հաստատ սրանք 20 րոպե առաջ իրար հետ քնել են, հիմի գերբեր փարթի են անում, հա։ Չէ, հարգելիներ, ես դուք մեզի սխալ հասկացաք։ Այսօր ոչ թե մեր գենդեր փարթին ա, այլ մեր կովի, մեր կովը հղի է։ Ոնց թե։ Խա, բա դրա համար ա հավաքվել ենք, որ գերբեր փարթի անենք, հասկանանք, ցուլ ա թե կով։ Կարևոր չի ինչ ա ծնվելու, վայ, ես ձեր ցավը տանեմ, էս ինչ լավ լուր ասեցիք։ Մաղթում եմ երկար տարիների կաթ։ Արա, Սուսո ջան, ոնց թե, պտի պարտադիր ցուլ ծնվի, մեռիմ քե, ես ամեն ինչ արել եմ, որ ցուլ ծնվի։ Տուն են սարքել եմ, ծառ են տնկել եմ, ուզում եմ ցուլ ունենամ։ Խա, լավ, հասկացա, կարա։ Այ քեզի բան, կովի գերբեր փարթին որն ա, տես լավ չի, մի հատ է ատամ հատիկ արեք։ Սի շատ լավ բան ես ասում, գիտես, կարանք ատամ հատիկն էլ կազմակերպենք, որպեսզի իմանանք մեր կովը վերջի վերջոյ ինչ ա դառնալու, լանգետ, խաշլամա թե խաշ։ Ինչ եք խոսում, ինչ ատամ հատիկ կով։